Վաղը մայիսի 14-ին Սյունիքի մարզի Շաքի համայնքում հողին կհանձնեն զորամասում հրազենային վիրավորումից մահացած 20-ամյա Արգիշտի Եղյանի դին։ Մահվան հանգամանքները պարզվել են, տեղեկացնում են քնչական կոմիտեից։ Նրա երկու ծառայեկիցները ձերբակալվել են մի խումբ անձանց կողմից մարտական հերթապահություն կամ մարտական ծառայություն կրելու ընթացքում զինծառայողին անզգուշությամբ ինքնասպանության հասցնելու մեղադրանքով։ Շաքի համայնքի ղեկավար Ռուբեն Մանուչարյանը պնդում է, ինքը ինքնասպանության վարկածին չի հավատում։ Մարդու որակները լիարժեք հասկանալով, տիրապետելով, ես էլի կրկին կարծեմ, որ դա ինքնասպանություն չի։ Իմ կարծիքը քիչ է։ Ոչ ժողովուրդը, դա ուղղակի զարմանքով միմյանց դեմք են նայում։ Ոնց կարող ապրես լինի։ Մահանալու առաջի օրը այդ գիշերը հող հետ զրուցել է հեռախոսով, ու գուցե սովորականից մի 5 րոպե, 5-10 րոպե ավել։ Սակայն եթե ոչ մի անգամ չի տնջացել բարձր տրամադրությամբ, ուրախ շփտադեմ այդ հայացքով, տեսակապով ախոսը, դրա համար եմ ասում շփտադեմ հայացքով, ամեն ինչ ասելա նորմալ է, լավ է, ծառայությունը բնականոն նորմալ հնոզ ամենում է, ոչ մի խնդրի մասին չի ասել։ Արգիշտին 20 տարեկան էր, ընտանիքի միակ առուզավակը, երկու քույր ուներ, բանակ էր զորակոչվել 1 տարի 4 ամիս առաջ։ Սովորում էր հրաշալի, փայլուն գիտելիքներ ուներ, շատ զարգացած, բոլորը հիացած նրա այդ բացառիկ հատկությունների, ընդունակությունների վրա։ Մինչ ուրեմն բանակը մեկնելը, նրան 2 տարով իր բացառիկ ընդունակությունների համար ուղարկել է Միացյալ Նահանգներ, բայց կորոնավիրուսի պատճառով 10 ամսից նա վերադարձավ։ Արգիշտին այդքան հատկությունների տեր էր, այդքան գրագետ, խելացի, այդքան համերզ, բարի համբույր, սակայն ինքը ուներ բարյակամային բարձր հատկանիշներ։ Նա այ մարդկային այդ տեսակը չէ, որ ինքը թույլ տար ինքնասպանություն գործեր, բացառված էր։ Նրան ճանաչողները չեն ուզում հավատալ պաշտոնական վարկածին, մինչդեռ հենց նախաքննության մեկնարկին հայտարարվում է, որ ինքնասպանություն է եղել։ Հիմա մենք արդեն մեր գերեզմանատանը, Շաքի բնակավայրի գերեզմանատանը, իր համար արդեն տեղ ենք հատկացրել։ Իսկ եթե հետաքննությունը պարզի, որոշ ժամանակ անց, որ դա ինքնասպանություն չի եղել, դա եղել է ուղղակի չարագործների, չգիտեմ, չարանենքների ինչ-որ ձեռքի գործը, ինչ-որ ասենք բաներ շարունակ տեղի ունեցել, հետո ինչ պետք է անեն, հետո պետք է արտաշինեն, հետո պետք է ամբողջ հանրապետությանը համոզեն, ապացուցեն, որ չի եղել, ոնց է լինել այդ գործընթացը։ Խնդրի մասին բարձրաձայնում է նաև իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը, որ արդեն երկար տարիներ ուսումնասիրում է խաղաղ պայմաններում բանակում մահվան դեպքերն ու դրանց պատճառները։ Ինչու են առանց պատշաճ քննության հայտարարում, որ ինքնասպանություն է տեղի ունեցել։ Ինձ համար շատ տարակուսելի է, իսկ դեպք հայտարարությունը քննչական կոմիտեի, ավելի շուտ հայտարարությունը, քան թե հաղորդագրությունը։ Շատ դիզակի հաղորդագրությունը տարածել այդ քննչական կոմիտեն, դեպքը եղել է 2 առաջ, դիզակի այն առումով, որ որպես վերջնական ճշմարտություն են ներկայացնում, որ նա ինքնասպան է եղել, այսինքն ուղղակի ասում են, որ իրեն ամրացած ինքնազիքի ուրախոտ արտակելով կպցավանդակի շրջանում ինքնասպան է եղել։ Ուրեմն այդպիսի հաղորդագրություն տարածելու համար առնվազն պետք է մի քանի ականատես վկա ունենան, քննություն է ընթանում, ինչպես կարելի է վերջնական դատարանը կարող է այդպիսի որոշում դատավճիռ հրապարակել, ոչ թե քննչական կոմիտեն։ Իրավապաշտպանի կարծիքով չկան ու չեն ներկայացվել հիմքեր, որոնք կփաստեն, որ իսկապես ինքնասպանության դեպքի հետ գործ ունենք։ Ըստ Ալեքսանյանի, սա սպանությունը որպես ինքնասպանություն ներկայացնելու ոչ առաջին ու ոչ էլ վերջին դեպքն է։ Ինքնասպանության դեպքերը, օրինակ, կարող են առնվազն վերջին տարիների 14-ին դեպք, որ անմիջապես ապացույցների դեպքում, որ սա սպանություն է, ոչ թե ինքնասպանություն, քննչական կոմիտեն պնդում է իրանը։ Պատմության մեջ քննության մենք չունեն դեպք, երբ հարուցել են ինքնասպանությունը և հետո փոխել է այդ վարկածը ինքնասպանության, այդպես ուղարկում են դատարանները, դատարանները այդպես կնքում են իրենց ներկայացրած քննության արդյունքները ճակերտներում, չէ՞ դա արդյունք է։ Իրավապաշտպանը չի բացառում, որ նման դրսևորումների խորքում թաքնված է կամ կոռուպցիա, կամ հանցավոր համագործակցություն։ Այս տարվա սկզբից մինչ օրս Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի տվյալներով բանակում արդեն 18 զինվոր է մահացել, որից միայն 7-ն է հակառակորդի կրակոցից զոհվել։ Խաղաղ պայմաններում 2019-ին մահացել է 50, 2020-ին 100, 2021-ին 76 զինծառայող։